Երբ մեղքդ քեզ խեղդում է։ Երբեմն դու նայում ես քո ներսը ու զզվում ես ինքդ քեզանից։ Ոչ թե որովհետև ուրիշներն են քեզ դատում, այլ որովհետև դու ինքդ քեզ չես ներում։ Քո սխալները քեզ խեղդում են։ Քեզ թվում է՝ վերջ։ Աստված գուցե ուրիշներին կներեր, բայց քեզ ոչ։ Չէ՞ որ դու այդ ամենը գիտակցելով արեցիր։ Ու նորից, ու նորից։ Ու հիմա դու լուռ ես, նայում ես վերև, բայց չես համարձակվում խոսել։ Ասում ես. «Տեր, ես արժանի չեմ, ես կեղտոտ եմ»։ Ու միգուցե ձայնդ էլ չես հանում, որովհետև չես հավատում, որ նրան դա դեռ հետաքրքրում է։ Բայց լսիր ինձ, եղբայր, քույր, Աստծուն գրավում են չմաքրվածները։ Հետաքրքրում են անկեղծ ցավ ունեցողները։ Նա փնտրում է նրանց, ովքեր գետնին են, որպեսզի բարձրացնի։ Հիսուսն ասաց. «Ես չեկա արդարներին կանչելու, այլ մեղավորներին»։ Եվ եթե դու այսօր քեզ զգում ես որպես խեղդվող, իմացիր, նրա ձեռքը ջրի տակ է։ Դու կարող ես արտասվել, լռել, բայց մի հեռացիր։ Նա եկել է հենց քո նմանների համար, ոչ թե նրանց, ովքեր մաքուր են, այլ նրանց, ովքեր փշրված են, բայց ուզում են տուն վերադառնալ։ Քեզ թվում է չափից շատ մեղք կա, բայց հիշիր, նրա շնորհքը միշտ ավելին է։